Հարցը սահմանապահ ծառայությանն է վերաբերում, ստեղծված իրավիճակում սահմանապահ զորքերը բավականին ծանր հատվածում են ծառայություն կրում, հատկապես դուք էլ ձեր խոսքում նշեցիք, կենցաղային և անվտանգային որոշակի աշխատանքներ կան, որոնք դեռևս ավարտված չեն։ Այս տեսանկյունից ինձ ուզում էի հասկանալ, արդյոք հատկապես սահմանի Սյունիքի հատվածում նախատեսված չեն սպաների պայմանագրային անձնակազմի աշխատավարձերի կամ հավելավճարների բարձրացում, որովհետև ընդհանուր բյուջեում որոշակի տրամաբանական խզում կա, ոչ մի բան չունենալով ոստիկանների դեմ կամ առանձին անձանց դեմ, օրինակ ոստիկանության պարեկային ծառայողները շատ դեպքերում ավելի շատ են գումարստանում կամ հավասար, քան օրինակ ուղեկալում ծանր պայմաններում շուրնուխում որոտանում ծառայություն իրականացնող սպաները։ Սրա հետ կապված դուք այս տարվա բյուջեում ես չեմ հանդիպել, միգուցե լավ չեմ տեսել, այս կամ հաջորդող տարիներին ունեք սպաների պայմանագրային անձնակազմի սահմանապահ զորքերում նախատեսված հավելավճարների կամ աշխատավարձերի բարձրացումներ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Աբրամյան։ Այդ հարցով զբաղվում ենք, տնօրենը հանձնարարություն էլ տվել, մենք մտածենք, թե ոնց ենք կարողանում իրավիճակը բարելավել կոնկրետ պայմանագրային զինծառայողների աշխատավարձների մասը, որտեղ բավականին ցածր է, ինչքան մենք ստուգել ենք մեր մյուս կառույցների հետ, մերոնք բավականին ցածր աշխատավարձ են ստանում։ Այդ իսկ պատճառով մեր մոտ քիչ թվականակը նվազել է, ազատվում են աշխատանքից, բայց հանձնարարությունը կա, մենք շատ արագ պետք է արձագանքենք հանձնարարությանը և հնարավորություն ստեղծենք բարձրացնենք։ Նու բարձրացումը կապված է 210-220 հազարի մոտ, հիմա այս պահին իրանք մոտավորապես 160-ի մոտ են ստանում, փորձում ենք այդ ձևով կարգավորել այդ հարցը, շատ ճիշտ հարց է և ձեր օգնությունն էլ երևի կլինի հետագայում, կարողանանք այդ հարցի լուծումը ճիշտ տալ։ Շնորհակալ ենք հարցին։ Ես կարծում եմ, որ մինչև բյուջեի վերջնական ներկայացումը հենց կարկրաս դա այն հարթակն է լինելու, որ այստեղ գտնենք այդ տարբերակ, եթե կա, այս տարի դա իրողություն դարձնենք, այնպես որ